Բնակարանների գնման վկայագիր ծրագրի իրականացումից մինչ օրս առաջին անգամ վկայագիր դրամադրելուց առաջ հաշվի առնվել Շահարուի կարծիքը։ Վկայագիրն է ուզում, թե գումարը ունեցած կիսակառույց նավաշտին հասցնելու համար։ 15 ընտանիքներից միայն մեկն է ցանկացել գումարը վերցնել շինարարության համար։ Վկայագիր նախընտրած ընտանիքներն էլ թեև դրա արժեքը բարձրացել է, բայց նշում են, որ սենյակների թվով սահմանված վկայագրի արժեքով բնակարան չեն կարողանա գնել։ Ճիշտ է, 3 սենյակ առնել։ Այս 5 միլիոնով չեմ կարող առնել, բայց 5 էլ մտնենք վրեն որ առնենք։ Մենք գյուղում չունենք նման բնակարաններ վաճառվող, որ կարողանանք գնել, տիկանք քաղաքում նայենք այդ գումարի սահմանում 3 սենյակի 5 միլիոն 125 հազար դրամ, 10 500 դոլարի չափով, որ լենականում չգիտեմ։ Մի սենյականս նույնիսկ չես կարող վերցնել։ Դուք գիտեք, որ Գյումրիում մարտիկում ավելի բարձր գին ունեն բնակարանները, քան գյուղական բնակավայրերում, որպեսզի գինը տանելի լինի բնակիչների համար, վերցվել է այդ երկու բնակավայրերի, ուրեմն, միջինացված գին, այնպես որ գյուղական բնակավայրերի համար իմ կարծիքով բավարար է նորմալ բնակարան ձեռք բերելու համար։ Բայց տվյալ համայնքներում էլ վաճառվող բնակարաններ չկան։ Այս խնդրից վկայագիր դրամադրելուց առաջ քաղաքաշինության կոմիտեն տեղյակ էր, մարզպետարանի ուսումնասիրություններն են դափաստել։ Մեր մարզում ընդամենը մեկ բնակարան կար, 15 վկայագրի դիմաց կար մեկ բնակարան, փաստը դա է, իսկ կարգը թույլ է տալիս քաղաքացին ցանկացած բնակավայրին ձեռք բերել բնակարանը, հավանաբար առաջին հերթին քաղաքացին կուզենա իրենց գյուղում իրենց բնակավայրին ձեռք բերել, բայց կարգը թույլ է տալիս եւ Գյումրիում ձեռք բերել եւ այլ բնակավայրերում, այնպես որ քաղաքացին պետք է կարողանա իր իրավունքը իրացնել։ Իսկ վկայագիրն իրացնելու համար ընտանիքները մինչև դեկտեմբերի 20-ը ժամանակ ունեն։ Սա պետական աջակցությամբ բնակարանատեր դառնալու նրանց վերջին հնարավորությունն է։ Այն չիրացնելու դեպքում պետությունը նրանց նկատմամբ բնակարանային պարտավորություն չի ունենա։ Բնակիչները պետք է կարողանան այդ 4 ամսվա ընթացքում, մեր դեպքում 4 ամիս է մնացել, կարողանան իրացնել իրենց վկայագիրը եւ ձեռք բերել բնակարան։ Հակառակ պարագայում պետական պարտավորությունը համարվում է ավարտված։ Այժմ մարզում տնակներում ապրող ու 2012 թվականին բնակարանի շահառու ճանաչված 71 ընտանիք նույն պատճառներով բնակարան ստանալու արտոնությունը կորցրել է։ Այս կարգը կգործի նաև այս անգամ, եթե վկայագիրը չիրացվի։ Գյուղական բնակավայրերի մյուս 148 շահառուների համար բնակարանային փոխհատուցման այլ տարբերակ կսահմանվի հաջորդ տարվանից։ Մենք առաջին կամ 1 ամսվա ընթացքում հրավիրելու ենք բոլոր շահառուներին այդ 148, նրանց հետ զրուցելու ենք, իմանալու ենք նրանց կարծիքը, իրենց ցանկությունը, թե ինչ են ուզում, վկայագիր են ուզում, կիսակառույցը ավարտել են ուզում, շինարարություն են ուզում, եւ դա փաստաթղթով մեր մոտ կամրագրվի, նրանք իրենց ցանկությունը գրավոր մեզ կդան, եւ մենք 1 ամսյա ժամկետից հետո դա ներգրավելու ենք կառավարություն։ Հաջորդ տարվա պետական բյուջեով արդեն գումար նախատեսված է, որով կլուծվի մարզի գյուղական բնակավայրերի բոլոր շահառուների բնակապահովման հարցը։ Շանթերուստանկերություն, Հորիզոն։